Վերջին մեկ տարվա ընթացքում 10-11 դատավոր Շիրակի մարզին տան իրավասյան դատարանից տեղափոխվել են այլ դատարաններ։ Այսինքն 18 թե 19 հաստիկով դատարանից կեսից ավելին տեղափոխվել են։ Եթե մենք նայում ենք, թե ինչ միլիոնավոր դրամներ են ծախսվել այդ դատարանների վարույթով գտնվող քերական գործերը կամ քաղաքական գործերը քննելու համար կամ դատավորներին վարձատրելու համար, այսինքն փաստ է, որ այդ գումարների առնվազն կեսը, եթե ոչ ավելին, իրենք վատնված և փոշիացված գումարներ են։ Քերական դատավորները նախ 6 ամիս էին, որ նշանակված էին այստեղ, ամենաերկարը մի տարի էր, և այս 6 ամիսների ընթացքում, եթե իր վարույթում 100 գործ կար, 100 գործից կարող է ավարտել ընդամենը 5 գործ։ Նույնը վերաբերում է քաղաքացիական դատավորներին, այսինքն իրենք իրենց գործերը թողնելու են մյուս եկող դատավորներին։ Եվ ինչ է ստացվում, տեսեք, տուժում է և քաղաքացին, որ քերականով գնում են կալանքի տակ, զրկված են երկրից բացակայելու արգելք է դրած, մեկի սեփականության վրա արգելք դրած, և տվյալ դեպքում գործեր ունեն, որ 5 տարի է մուտք եղել դատարանում, և անգամ չի սկսվել այդ գործի քննությունը, և հիմա տեղափոխում են նորից։ Կան գործեր, որ արդեն հասել ենք վերջը, և նորից զրոյից սկսելու ենք։ Մի դատավոր ընդունում է վարույթ գործը, մյուս դատավորը կարիս ասում է, բայց ինքը սխալ է արել, որ վարույթ ընդունել ընդհանրապես, վարույթ չդել ընդունվեր։ Այսինքն նաև տարբեր ստանդարտների կիրառման խնդիր ենք մենք ունենում, որը մարդու իրավունքների կոպտակային խախտում է լինում։ Այսինքն մենք սահմանադրության պայմանագրում ենք, որ յուրաքանչյուր ոք ունի դատական պաշտպանվածության հնարավորություն, զրկում ենք առաջացնելով նման արհեստական խնդիրներ, ինչպես նաև պետական տուրքի ասապաշական թռիչքը, այսինքն 4000 դրամ բազային տուրք միանգամից 20000 դրամ դարձնելով, այս ամբողջ հիմնական պատասխանատվությունը կրում ենք մենք փաստաբաններս։ Ես խոսում եմ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ոչ որպես մասնագետ։ Կասեք, ես ինչի պիտի հարկ վճարեմ, և հետագայում իմ հարկերը ուղղվեն բարձրագույն դատական խորհրդի անտրամաբանական ու անհասկանալի որոշումների արդյունքում կայացված ոչ պրոֆեսիոնալ դատական ակտերի պատճառով անձին քաղաքացուն պատճառված վնասի հատուցմանը։ Կամ ես ինչի պիտի քաղաքացուն յուրաքանչյուր անգամ բացատրեմ, թե որոշումը կամ դատական ակտը ինչու է ուշանում, որովհետև դատարաններին դատավոր տեղափոխվում է, դատարանները ասում են գործը, դուք ձեր փաստաբանին դիմեք, բայց ինչի ես պետք է ուշ ստացված փաստաթղթի համար պատասխան տամ կամ վեճի բռնկվեմ քաղաքացու հետ։ Ի վերջո գործընկերներիցս մեկը մի քանի օր առաջ ասաց, որ քաղաքացին մոտեցել, ասել է, եթե 2 ամսվա ընթացքում գործս չավարտվի, քեզ գալու եմ ծեծեմ։ ԲԴԽ անդամներից մեկը վերջերս իր ելույթի ժամանակ ասաց, որ Երևանում պետք են արհեստավարժ դատավորներ։ Բա կարող եք ասել, ես հարց եմ ուղում, իսկ Շիրակի մարզում կամ մյուս մարզերում արհեստավարժ դատավորներ պետք չեն, ինչ են փորձառությունը ստանում և հետագայում կիսատ թողնելով հեռանում դատարաններից։ Այսինքն սա ի՞նչ է նշանակում, մենք հարգեր չենք տալիս այս պետությանը։ Մեր ազգաբնակչության բյուջեից չի ձևավորվում է դատավորների աշխատավարձը, որ դրանք իրենց բոլոր ծառայությունները պետք է մատուցեն միայն Երևանին, և կարելի է ուղղակի կազմականդանել մարզային դատարանները։ Այլևս Շիրակի մարզում մենք գործ ունենք մերժված արտարադատության հետ։ Այսինքն սա ի՞նչ է նշանակում, եթե գործը ողջամիտ ժամկետում չի քննվում, չի ավարտվում, դատական որոշում չի կայացվում, այդ արտարադատությունը այլևս մերժված է, ինքը իր նպատակին չի ծառայում։